Երևանի քաղաքապետարանը Գարնանը նախատեսում է ծառերի փոխարինման աշխատանքներ իրականացնել Ալեք Մանուկյան, Թումանյան, Բագրատունյաց փողոցներում։ Կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հողագի տնօրենի տեղակալ Արթուր Խալաթյանն եկել Ալեք Մանուկյան փողոց անձամբ ցույց տալու փոխարինման ենթակա ծառերը։ Նախ ասած ծառերի փոխարինումը դեռևս 2023 թվականին հաստատված ծրագրի շրջանակներում է իրականացվում, որի նպատակն է փոխարինել կենսունակության ավարտին մոտ գտնվող ծառերը ֆունկցիոնալ և գեղազարդ ծառատեսակներով։ Արդյոք հատվող ծառերը փոխարինվելու սապկուրաններով լրագրողներն են հետաքրքրվում։ Խալաթյանն ասաց, նախորդ տարի կազմակերպությունը մեծ թվով ծառատեսակներ է ձեռք բերել, որոնց ընդամենը 15-20% են կազմում սապկուրաները, թե կոնկրետ որքան են վճարել այդ ծառերի համար թվերին քաղաքապետարանի Պաշտոնյան չեր տիրապետում, բայց շեշտեց իրականացվող ծրագիրն անուն ունի։ Ծրագրի ամբողջական անվանումն է Երևան համայնքում կենսունակության ավարտին մոտ գտնվող և ամբողջովին դեֆորմացված ծառերի փոխարինումը, առավել արժեքավոր և գեղազարդ ծառերով ինվազիվ ծառերի հեռացում։ Ինչ ծառերով, նույն ծառերը, թե այլ ծառերի մասին է խոսքը։ Նայեք, 2 տասնյակից ավել ծառեր են ծրագրով նախատեսված, փողոցները նույնն չեն, բայց հիմնական կորիզ կա, այսինքն այն ծառատեսակներն են, որոնք որ Երևանին ադապտացված են և ոչ մի խնդիր չունեն։ Քաղաքացիները կարող են վստահ լինել, որ հատվող ծառերը փոխարինվելու են նորերով, հարցրեցինք Խալաթյանին, ասաց այո, և որպես ապացույց թվարկեց նախորդ աշխատանքները։ Ավելին, ըստ նրա, այդ հատվածներում ապրող բնակիչներից բազմաթիվ ահազանգներ են ստացել, ծառերը կորցրել են կենսունակությունը և իրեն կողմ են փոխարինմանը, այսինքն ասել են դրա համար եք անում, հարցրեցինք Խալաթյանին։ Ասեք, կանենքի շրջանակներում Շրջանակները միանշանակ նրանում են ինչ-ինչը, որ ցանկանում են երևանցիները։ Երևանի գլխավոր դենտրոլոգն էլ էր այդտեղ, լրագրողների զրույցում նշեց, կոնկրետ Ալեք Մանուկյան փողոցի այս թեղիները փորձել են բուժել, օգուտ չի տվել, ընդամենը 1 ամիս են իրենց ֆունկցիան կատարում, հետո դառնում են ոչ կենսունակ, հատված առատված փոխարինելու են ծառերը։ Կոնկրետ այստեղ մենք Ալեք Մանուկյանը համասարից մինչև այստեղ, այս Խաչմերուկը երկ կողմանի, դա ենք փոխարինելու։ Այս նույն Խաչմերուկից դեպի Չարենցի փողոց այդ հատվածը Թումանյանի մի հատված, ինչքան որ կհասցնենք, սկսած Սարյան փողոցից մինչև երևի Տերյան մոտավորապես այդ մասերը, Բագրատունյաց փողոցում մի հատված, այսինքն հատված, մենք չի վեր են նոր տեղադրել, թե՞ չէ, չէ, ծառերը կայուն մոտավորապես ասեմ 2.5 ավելի 3 մետրանոց բարձրության, բնի պարագիծը հաստությունը մոտավորապես 16-17 սանտիմետր, մոտավորապես այս հաստության ծառեր են ու փակարմատային համակարգ։ Լրագրողների և քաղաքապետարանի ներկայացուցիչների այցը հետաքրքրել էր նաև բնակիչներին, եկել էին ասելու, կողմ են ծառերի փոխարինմանը, մի շարք խնդիրների են բախվում, առաջարկել էին այս փողոցները ևս ներառել ծրագրում, հետամուտ կլինեն, որ անպայման քաղաքային իշխանությունը հեռացված ծառերը փոխարինի նորերով։ Խանգարելը գիտեք ինչն է, ինքը որպես ծառ լավ բան է ծառը, բայց ինքը այդ ծառը չէ էլի, որ պետք է լինի։ Նախ որ ծաղկում է տարածքը լրիվ սպիտակ, ինքը մանր ծաղիկներ ունի, ապականում է տարածքը, հետո ինչքան էլ որ սրսկում են, մշակում են, ոչ մի օգուտ չկա։ Շիրայաթափում բզեզներա վրեն առաջանում ու էտի հաճելի չէ էլի, չես կարում ամառվա այդ սեզոնին ասենք պատուհան կամ դուռ բացենք, որովհետև այդ բզեզները վնգալեն գալիս են ներս։ Այն տարիներին շատ հաճախ էին սրսկում, մի անգամ չէ, խորհրդային տարիներին մի քանի անգամ էին սեզոնում, մի քանի անգամ սրսկում էին, բայց էլի այդ բլոճները կախված, հենց թելերով կախված, ամեն անցորդին ընգնում էր և տներն էին լսվում։ Եթե ամառը մենք չենք կարողանում պատուհանները բացենք, որտեղ բլոճները գալիս են, ի՞նչ պատկերացեք, ինչ երևույթ է։ Ինչ վերաբերում է այն մտահոգություններին, թե ծառերի փոխարինումը կարող է ազդել քաղաքի կոլորիտի վրա, Արթուր Խալաթյանն ասաց, որ փոխարինվում են թեղի մանրատերև տեսակի ծառերը, որոնք քաղաքի կոլորիտ չեն հանդիսանում։ Նա նաև նշեց, որ Երևանի կոլորիտ են համարվում արևելյան սոսին, ամառային կաղնին, որոնք աշխատակիցները լավ են պահում, անկամ էտումներն են զգուշորեն իրականացնում։